Գիտեք, մեր երկաթուղիները մասնավորապես դեպի Իրան եւ դեպի Ռուսաստան անցնում են Ադրբեջանով։ Եվ մենք պետք է այստեղ հասկանանք, որ չի կարող լինել այնպես, որ մենք Իրանց տարածքով ճանապարհ ստանան, Իրանք մեր տարածքով ճանապարհ չստանան։ Եվ այստեղ մենք այո պետք է կայացնենք նաև որոշումներ, որ մենք փոխադարձաբար այդ ճանապարհներից պետք է օգտվենք։ Եվ ընդհանրապես կարծում եմ, որ մենք տարածաշրջանի նկատմամբ մեր հայացքը, մեր դիտանկյունը որոշակի պետք է փոխենք։ Ես այդ բարդ նախադասությունը ասում եմ եւ իրոք այդ նախադասության շուրջ մենք պետք է մտածենք։ Այո, ասված է եւ գիտենք, որ մենք տարածաշրջանում ունենք թշնամիներ։ Բայց ի վերջո եկեք արձանագրենք։ Ինչքան մենք ենք համարում թշնամի, այնքան էլ մեզ են համարում թշնամի։ Էլի ինչքան մենք ենք շատ համարում թշնամի, մեզ այնքան շատ են համարում թշնամի։ Ինչքան մեզ շատ են թշնամի համարում, մենք այնքան ավելի շատ ենք թշնամի համարում։ Եվ մենք այս իրավիճակի մասին պետք է մտածենք։ Որովհետև մենք տարածաշրջանում պետք է ստեղծենք Հայաստանի շուրջ որոշակի բարենպաստ միջավայր։ Իսկ որպեսզի Հայաստանի շուրջ բարենպաստ միջավայր կարողանանք ձևավորել, պետք է մենք էլ կարողանանք փոխել մեր դիտանկյունը տարածաշրջանի նկատմամբ, բայց տարածաշրջանն էլ պետք է փոխի իր դիտանկյունը մեր նկատմամբ։ Եվ այստեղ առաջնային հարց է գալիս անվտանգության հարցը։ Գիտեք ըստ էության, երբ որ ես ասում եմ 30 տարվա ընթացքում դուք բոլոր զոհողությունները արել եք, դուք այ բոլորդ, երեխեքը, մեծերը, տարիքավորները, բոլոր զոհողություններն արել եք հանուն անվտանգության։ Բայց մենք մի իրողության առաջ էինք կանգնած, որ մենք 30 տարի պատրաստվել էինք դիմակայել այն սպառնալիքները անվտանգային, որ գալիս են Ադրբեջանից։ Բայց մենք 2020 թվականին բախվեցինք մի իրավիճակի հետ, երբ որ Հայաստանի դեմ կռվում էին միանգամից Ադրբեջանը, Թուրքիան, վարձկանները, Պակիստանը։ Եվ սա էր իրողությունը, եւ սա ակնհայտ իրողություն է, եւ այլևս մենք պետք է հասկանանք, որ մեր անվտանգային մասշտաբները փոխվել են։ Եվ հետեւաբար մենք այդ անվտանգային սպառնալիքներին դիմակայելու նոր բանաձևեր պետք է գտնենք։ Եվ այդ անվտանգային սպառնալիքներին դիմակայելու ամենակարևոր բանաձևը իմ կարծիքով հայ-ռուսական համատեղ զորախումբն է, որը արդեն գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում։ Դուք գիտեք, որ Հայաստանում գոյություն ունի համատեղ զորախումբ։ Եվ իմ կարծիքով մենք պետք է առաջիկա մեր անելիքներում, քննարկումներում, բանակցություններում մտածենք հայ-ռուսական համատեղ զորախումբը տարածաշրջանային անվտանգության կարևորագույն բաղադրիչ որպես ավելի ուժեղացնելու ուղղությամբ։ Բայց մյուս կողմից սա չի նշանակում, թե մենք պետք է անընդհատ պատրաստվենք նորանոր պատերազմների։ Ընդհակառակը, սա մենք պետք է օգտագործենք տարածաշրջանի նկատմամբ մեր դիտանկյունը փոխելու և տարածաշրջանին օգնելու համար, որ իրենք էլ մեր նկատմամբ իրենց դիտանկյունը փոխեն։